Ժողովրդի վեր ձեզ կներկայացնեմ արտահայտություններ, որոնք սուտ են։ Իրա փողերը վեճոշ չի, ես իրա մարդ տեսակն եմ սիրում։ Հողը սազի զարևեր կորից այդ փողը բերում եմ։ Վաղվանից ամեն առավոտ հելում եմ վազը։ Օփա, ասենք այդ աղջիկը մաքուր աղջիկա։ Ման քննության եմ կզանգեմ։ Մատուցող, ապեր մեզի մի հատ կոլա, մի հատ կոֆե, ընթացքում կասը։ Ռայոնցի տղայ մի 200 դրամ 10 տուն հասնեմ։ Հին վրա սաղ բնական է եղավ։ Որտեղ ուզում ա թո տղես հետա ծաղայի, ոչ խառնվելու եմ, ոչ էլ։ Բրա դիտես ես դեմքին ասող տղայ եմ։ Ծառայության համար գումար պետք չէ, բայց կավորին ասեք մի հատ ինձ տեսնի։ Բրա ծաղի արմրկում տենց մատերիալ մենակ ես ունեմ։ Բայց կարողա տեղական ա։ Ինչ տեղական ասում, իտալական գորզա է, իտալական մեծ կայնի չեմ նայ, էլի ասեն որակը զգա, կարերը զգա, ասում իտալական, ասում է տեղական։ Նկարի ուղարկի կյանքում պետք է ցուստամ։ Իմ պատմիչիկները լծրած չեն, այդ արաբները ծանոթ են ինձ։